Ելակետ բլոկը բազմիցս անդրադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող Գևորգյան Կարատե Ակադեմիային։ Մեկ անգամ չէ, որ ներկայացրել ենք Էրիկ Գևորգյանի սպորտային փայլուն ուղին, ինչին հասել է աշխատասիրության միջոցով։ Հիմա էլ Էրիկ ունի հարյուրավոր սաներ, և ահա օրերս էլ նա քաղում է իր քրտնաջան աշխատանքի պտուղները։ Ընդամենը օրեր առաջ Գևորգյան Կարատե Ակադեմիայի պաշտոնական էջը լուսանկար էր հրապարակել Էրիկի և իր սաներից Լուսիեն Մարկոսյանի մասնակցությամբ ու հաջողություն մաղթել Ամերիկայի Միացյալ Նահանգներում ազգային կարատեի առաջնություններին մասնակցություն ունենալու արդիվ։ Իսկ ահա ժամեր առաջ լուսանկարներ հայտնվեցին նույն էջում, որտեղ գրված է հետևյալը. Շնորհավորում ենք Լուսիեն Մարկոսյանին Վաշինգտոնի Սպոկեին քաղաքում անցկացվող Ամերիկայի Միացյալ Նահանգների կարատեի ազգային առաջնությունում իր կարիերայի առաջին մեդալը նվաճելու համար։ Թող այս բրոնզե մեդալը դառնա քո հաջող սպորտային կարիերայի սկիզբը։ Այժմ մենք շարունակում ենք մարզվել և աճել ավելի շատ մոտիվացիայով, ասված է հաղորդագրության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։